Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր ընդհատակում գտնվող Լյովա Սարգսյանի ենթադրյալ ապօրինի գույքի գործով հերթական նիստներ կրկին դռնփակ։ Առկա են ապացույցներ դեռևս, որոնք վերաբերում են Լյովա Սարգսյանի անձնական կյանքին վերաբերող տեղեկություններին, դրանով պայմանավորված դատական նիստերը դռնփակ են անցկացվում, մեծամասամբ դրանք բանկային գաղտնիք կազմող տեղեկություններ են։ Դատախազությունը Սերժ Սարգսյանի եղբորից եւ կնոջից պահանջում է հօգուտ պետության բռնագանձել շուրջ 330 միլիոն դրամի 2 անշարժ գույք Երևանում, 1 տրանսպորտային միջոց, ինչպես նաեւ շուրջ 5 միլիոն դոլար։ Նաեւ ավանդներն են, որովհետեւ Լյովա Սարգսյանից ունենք ավանդի պահանջ 3 միլիոն 500 հազար դոլարը գերազանցող։ Այս հայցը դատարանում է 2022 թվականից, դատարանը դեռ 2 տարի առաջ է բաշխել, թե որ կողմը ինչ պետք է ապացուցի։ Մեր վրա պարտականությունը դրված ապացուցել Լյովա Սարգսյանի ունեցած ձեռքբերումների եւ օրինական եկամուտների եւ ձեռքբերումների անհամապատասխանությունը, նաեւ շուկայական արժեքները գույքերի եւ մինչ այս պահը մենք հետազոտել ենք առկա ապացույցները։ Պատասխանող կողմն էլ պետք է ապացուցի, որ Լյովա Սարգսյանի օրինական եկամուտները բավարար են եղել այդ ձեռքբերումները իրականացնելու համար։ Դատախազ Տիգրան Յանոքյանի խոսքով գործն ըստ էության ավարտական փուլում է, ապացույցները հետազոտելուց հետո կողմերը հանդես կգան եզրափակիչ ելույթով, ինչից հետո դատարանը կհեռանա խորհրդակցական սենյակ դատական ակտ կայացնելու։ Դատախազության թիրախում նաև Լյովա Սարգսյանի որդու եւ դստեր ունեցվածքն է։ Նարեկ Սարգսյանից պահանջվում է հօգուտ պետության բռնագանձել 8 անշարժ, 1 շարժական գույք, որոնց միջին շուկայական արժեքը կազմում է շուրջ 600 միլիոն դրամ, ինչպես նաև շուրջ 2 միլիարդ դրամ, իսկ Անի Սարգսյանից մոտ 373 միլիոն դրամ ու մեկ ընկերության մասնաբաժին, որի շուկայական արժեքը 343 միլիոն դրամ է։ Լյովա Սարգսյանը հետախուզվում է 2018 թվականից մեղադրվում հյուսիս-հարավի շինարարության գործընթացում թույլ տրված ենթադրյալ չարաշահումների ապօրինի հարստացման համար։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, լուրեր։